Բարև ձեզ, Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում շաբաթն է ամփոփում հետագիս լրատվականը։ Եվ այսպես, ավարտվեցին 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները, հրապարակվեցին վերջնական արդյունքները, 6-րդ գումարման ազգային ժողովի կազմն արդեն հայտնի է։ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովն ապրիլի 9-ին արտահերտ նիստում ամփոփեց 2017 թվականի ապրիլի 2-ին կայացած ազգային ժողովի ընտրությունների քվեարկության արդյունքները։ 6-րդ գումարման խորհրդարանի կազմն արդեն հայտնի է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջնական տվյալներով ընտրություններին մասնակցել է քվեարկելու իրավունք ունեցող 2,588,468 քաղաքացիներից 1,575,786 քաղաքացի, կամ քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 60.93%-ը։ 2009 տեղամասերի վերջնական տվյալներով առաջատարը Իշխող հանրապետական կուսակցությունն է։ ԵԼԳ Դաշինքը ստացել է 122,065 ձայն, Ազատ դեմոկրատներ կուսակցությունը 14,739 քվե, Հայկական վերածնունդը 58,265 ձայն, Ծառուկյան Դաշինքը 428,836 ձայն, Կոնգրես ՀԺԿ Դաշինքը 25,950 քվե, Հանրապետական կուսակցությունը 770,441 քվե, Կոմունիստական կուսակցությունը 11,741 քվե, Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքը 32,508 ձայն, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը 103,048 ձայն, անվավեր քվեաթերթիկների թիվը 6,675 է, անճշտությունների ընդհանուր թիվը 2,052։ Այսպիսով խորհրդարանում ներկայացված կլինեն երկու կուսակցություններ՝ Հանրապետական կուսակցությունն ու Հայ Հեղափոխական Դաշնակցությունը, և երկու դաշինքներ՝ Ծառուկյան Դաշինքն ու ԵԼԳ Դաշինքը։ Նորընտիր Հայաստանի 6-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը կգումարվի ապրիլի 27-ին։ թվականի ապրիլյան գարունը չարագուշակ լուսաբացով ազդարարվեց, ապրիլի 1-ի լույս 2-ի առավոտյան հայտարարվեց, Արցախում պատերազմ է սկսվել։ Ու հենց մարտի դաշտում մեր զինվորներն ապացուցեցին, որ հայրենիք պաշտպանելու գաղափարախոսությունը զուտ սահմանում չէ։ Դեպքը կատարվեց գիշերվաժամին։ Ուղիղ 1 տարի առաջ 2016-ի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Լեռնային Ղարաբաղի սահմանագծին սկսվեց իսկական պատերազմ։ Պատերազմ, որը գուցե ռազմագիտական տեսանկյունից չի կարող կոչվել ամբողջական կամ լայնածավալ, բայց աննախադեպ էր 1994 թվականի մայիսի հրադադարի ռեժիմի հաստատումից հետո։ Պատմությունն այս ամենն ամրագրեց քառորդյա պատերազմ անունով։ Հերթական անգամ հաստատվեց ու վերաիմաստավորվեց հայտնի ճշմարտությունը, այն, որ Արցախը թշնամու համար աշխարհագրական տարածք է, բայց մեզ համար սրբազան հայրենիք։ Ճարը, որ հերթական անգամ հակարակորդի մոտ ոչինչ չստացվեց։ Այսօր էլ կրակն իրենց վրա վերցրած տղաներն ու նրանց ընտանիքները առաջնագծում կանգնածներն ու թիկունքը պահողները, բոլորն ապրում են նույն գիտակցումով, մեր պապերի արյունով գծված սահմանն ու սրպագործված հողակտորը փոփոխման ենթակա չէ, ու թե պետք լինի, պատրաստ են հերոսանալ նաև մահվան գնով։ Սահմանում դեռ չծնված ու մինչև խորձերություն ապրող մարդիկ բոլորն էլ հերոսներ են։ Նրանք ծնվել ու մեծացել են Շիրակի մարզում, անկախ Հայաստանի սերունդ են։ 2016 թվականի ապրիլի 2-ը փոխեց նրանց ու նրանց կյանքը։ Ինչպիսին են այսօր նրանք, ապրիլյան պատերազմի հերոսները, որտեղ են և ինչ են անում պատերազմից 1 տարի անց։ Հերոսները պատերազմից հետո խորագրով որակի լրատվականը ներկայացնում է ապրիլի 2-ից 5-ի ռազմական գործողություններում իրենց մարտական առաջադրանքները կատարած ու հակառակորդին ահի մատնած հայորդիների մասին պատմող շարք։ Մեր հերոսներից առաջինը ավակ սերժանտ Շուլի Հակոբյանն է, ով ծնվել է Գյումրիում, թիթեղագործի ընտանիքում, ավարտել թիվ 27 միջնակարգ դպրոցը, զբաղվել է կյոկուշինկայ և շոտոկան կարատեով, մասնակցել միջազգային մրցաշարերի և արժանացել բարձր պարգևների, սովորում է Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետում և համատեղ աշխատում Հայաստանի պաշտպանության նախարարությունում։ 30 րոպեում հակառակորդի 3 մարտական տանկ է ոչնչացրել Շուլի Հակոբյանը Թալիշի մարտական դիրքերում։ Մտքում պահած վրեժը լուծել է, Շուլին խոցել է նաև հակառակորդի այն տանկը, որի զարկից հայ զինվորներ էին զոհվել։ Ծառայությունից հետո վերադառնալ քաղաքացիական կյանքին անչափ դժվար էր, քանզի մոռանալ գլխով անցածը, ջնջել հիշողությունները, ցավոք մարդկային ուղեղնի զորու չէ։ Ծառայությունից վերադառնալու օրը Շուլին հայտարարել էր, որ չի պատրաստվում զինվորական գործը շարունակել, բայց… Դուք նոր ճիշտ հիշեցեք, ես զորացրվել օր ասեցի չեմ շարունակում ծառայությունը, զինվորական կյանքը, բայց
ժամանակին տասկում այնպես ստացվեց, որ հիմա էլ է սովորում շարունակում ծառայությունս հայրենիքին։ Ապրիլյան պատերազմի հերոսներից Գևորգ Մանուկյանին մարտական գործողությունները ստիպեցին գնահատել ու արժևորել կյանքի ամեն վայրկյանը, փոխել աշխարհայացքն ու այն, ինչ ժամանակին աննշան էր թվում, այսօր արդեն մեծ նշանակություն է դարձել։ Պատերազմի մասին մտածածին պատկերացումները հոդս ցնդեցին իրականությանը բախվելիս։ Մեկ տարվա հեռավորությունից անգամ դժվար է տեսածից ու ապրածից հետո հարմարվել քաղաքացիական կյանքին, բայց քաղաքացիական կյանքում Գևորգը նույնն է, ինչպիսին եղել է մինչ բանակ զորակոչվելը՝ մարդկային իր բոլոր դրսևորումներով։ Կյանքը շարունակվում է 20-ական կյանք, նաև աշխատանք պաշտպանության նախարարությունում ապագա ծրագրերի ու նպատակների մասին նշում է։ Մասնագիտական վերելքն ու երջանիկ ընտանիք կազմելը բավական են, իսկ մինչ դրանք իրագործելը Գևորգը կշարունակի ուսումը տնտեսագիտության ֆակուլտետում։ Ուսումս շարունակում եմ, փորձեմ ուսման մեջ էլ հաջողությունների հասնել, ընթացքում կրթություն ստանալուց հետո, մասնագիտություն ձեռք բերելուց հետո, մասնագիտական գործունեությամբ էլ ինչ-որ հաջողությունների հասնել։ Ապրիլյան պատերազմը Շիրակի մարզի Մարմաշեն գյուղի բնակիչ Տելման Մարկոսյանի կյանքում խոր հետքեր է թողել։ Թալիշի առաջին գումարտակի հակատանկային դասակի հրամանատար կրտսեր սերժան Տելման Մարկոսյանը մարտերի ժամանակ ապրիլի 5-ի առավոտյան ծանր վիրավորում է ստանում ձախ ականջի, քթի, ձախ աչքի, աջ ոտքի շրջանում։ Տելմանին բեկորային վնասվածքներով հենց մարտական ընկերներն ու զինակիցներն են խոցման դիրքից մոտեցնում մեքենային, սկզբում վիրահատում են Ստեփանակերտում, ապա ուղաթիրով տեղափոխում Երևան, այստեղ էլ երկու անգամ վիրահատվելուց հետո 2 ամիս անց վերադառնում է տուն։ Հենց տանն էլ իմանում է, որ իրեն օգնության ձեռք մեկնած ինվորներից մեկը զոհվել է սահմանում։ Տելմանն այսօր են մի քանի վիրահատության կարիք ունի, դեմքից հեռացված չեն արկի բեկորները։ Պատերազմը չի վերջացե, նոբոյ պոստպայոնն էլ պատերազմի մեջ է մինչև հիմա։ Դա մենք կաու տեսնակերնի մինչև և վերջնական ընդունում է պանումյանի։ Մեզ չոր մենք էի 4 օրն ենք պատերազմի մեջ եղել, ամեն երկապային պոստի կայնած տեղանել էլ պատերազմի մեջը։ Գյումրեցի մարզիկ այսօր արդեն ապրիլյան պատերազմի հերոս Սաշա Մեքենյանն այն շարքային զինվորներից է, ով թե ապրիլյան պատերազմի օրերին, թե դրանից առաջ և հետո Արցախի սահմանները պաշտպանել է հենց Թալիշում, տեղանք, որտեղ հակառակորդի կրակոցները երբեք չեն լռում։ Մեկ տարվա հեռավորությունից անգամ Սաշան խոստովանում է ապրիլյան օրերից, թեկուզ մեկ վայրկյան անհնար է մոռանալ։ Ամեն ինչ դաժված է մտքի, ուղեղի ու ենթագիտակցության մեջ։ Սաշան ապրիլյան մարտական գործողությունների օրերին առաջնագծում մարտնչելուց հետո մայիսին վիրավորվում է դիրքեր հաց տանելու ճանապարհ։ Վիրավորվելով երկու ոտքից, Սաշան կարողանում է հասնել Խրամատ, այն ու հեծինակիցներն օգնության են հասել իջեցրել դիրքերից։ Սաշային տեղափոխել են Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ, ապաքինվելուց հետո 1 ամիս անց գյումրեցի տղան կրկին վերադարձել է Թալիշի դիրքեր, ծառայել մինչև զորացրումը։ Այսօր արդեն խիզախ գյումրեցին տնտեսագիտական համալսարանի երկրորդ կուրսի ուսանող է, բայց զինվորական կյանքից չի ցանկանում հեռու մնալ։ Սաշան դիմել է ծառայությունը սահմանապահ զորքերում շարունակելու համար և սպասում է պատասխանին։ Որ հետ եմ նայում մեր զոհված ընկերներին, խորքի ցավ եմ ապրում։ Ապրիլը նաև ապրելու ամիս է, գյումրեցիներն անկախ ամեն ինչի շարունակում են քայլել կյանքին համընթաց։ Գյումրու ծննդատանն ապրիլի 2-ին լույս աշխարհ եկած գյումրեցի փոքրիկներն իրենց ընտանիքների 6-րդ և 8-րդ զավակներն են։ Տղաները ծնվել են որպես խորհրդանիշ ապրիլյան քարորիայի, որպես խոսում վկաներ մեր պայքարի և հարատևության։ Գյումրեցի Ղազարյանները շուտով ոչ թե 7-8 զավակով սեղան կնստեն։ Մարինա Կարապետյանն ապրիլի 2-ին լույս աշխարհ է բերել 8-րդ երեխային, փոքրիկին Հովսեփ են անվանակոչել։ Նորացին ընտանիքի 5-րդ տղան է, ծնվել 3 կիլոգրամ քաշով 50 սանտիմետր հասակով։ Գյումրու ծննդատանը միայն մարտին 68 նորածին է լույս աշխարհ եկել։ Ասում եմ, դուք հասցնում եք այդ կան երեխաներին սիրեք։ Նույնիսկ համացել են հարցից վրա, ոնց թե բժշկուհիտա ինչ խոսք է որ ասում եք։ Նրանք մայրություն է թափում նրանց դեմքից։ 7 տարի շարունակ արտընկերությունն իրականացնում է հատուցում ծրագիրը, որի շրջանակներում 7-օրյա Սևծովյան հանգստի ուղեգրեր են տրամադրվում ազատամարտիկներին։ 2007-ի հատուցումն առանձնակի ուղղվածություն կունենա։ Այս տարի արտընկերությունն իր ուսերին է վերցնում նաև ապրիլյան պատերազմում զոհվածների ընտանիքների մեկ շաբաթյա հանգստի կազմակերպումը։ Այս նպատակով ընկերության նախագահ Արտյոմ Թումանյանը հանդիպումներ է ունեցել Եվրոպական 4 երկրների և Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի երկրամասի հայկական համայնքների հետ։ Վերջիններս պատրաստակամություն են հայտնել աջակցել ծրագրին, իսկ մինչ այդ արտընկերությունը դիմում է զոհվածների հարազատներին, հնարավորության դեպքում կապ հաստատել իրենց հետ նախապես հերթագրում կատարելու համար։ Ովքեր ապրիլի պատերազմին ուրեմն կորցրել են զինվորներ, զինծառայողներ, հեռախոսահամարները կնշվի մեր ինտերնետային կայքում, Facebook-ում, բոլորը թող ծանոթանան և զանգահարեն, մենք մեկ առ մեկ պիտի, այսպես ասենք, հերթագրենք իրանց։
Նորաստեղծ Կումայրի վերածնուն հիմնադրամի ծրագրով վերականգնվելու է Ռուսավելի փողոցի Շիրակացի Սայաթ-Նովա հատվածը, չի վերականգնվի սակայն Գյումրիում հաշվառված 88 վթարայիններից և ոչ մեկը։ Անհրաժեշտ քվորումն ապահովված էր նիստի օրակարգը հաստատված Գյումրու ավագանու նիստի առաջին հարցը համայնքի բյուջեի ներվերաբերում։ Զեկուցող Լենա Ջիլավյանը նշեց, որ բյուջեի փոփոխություն չի կատարվել, եկամուտներն ու ծախսերը գրեթե մնում են նույնը։ Օրակարգի մյուս հարցերով մայիսյան տոների կապակցությամբ դրամական օգնություն հատկացվեց Գյումրիում, թվով 612 ազատամարտիկների և հայրենական մեծ պատերազմի մասնակիցների։ Դրամական աջակցություն տրամադրելու նպատակով էլ հատկացվեց 9,365,000 դրամ։ Տիմօրենքի համաձայն 2016 թվականի դեկտեմբերի 12-ին ավագանու որոշմամբ ընդունվեց համայնքի հնգամյա զարգացման ծրագիրը։ Նպատակը հետևյալն է, որպեսզի բոլոր համայնքներում միատեսակ կառուցվածքներ ապահովեն։ Դրանից ելնելով պաստորեն մենք սկսում ենք հնգամյա զարգացման ծրագրին փոփոխություններ կատարելու վերանայման կոորդինատը։ Անտարավան 26 շենքում ապրողների թիվը հետս հետ է նվազում է, փլվող շենքում մնացել են միայն այն ընտանիքները, որոնք գնալու տեղ չունեն։ Գյումրու 88 վթարային շենքերի շարքում, ինչպես 50-ամյա այս բնակելին, այնպես էլ արդեն 100 տարին բուլորած Իսահակյան 9 բազմաբնակարան շենքը հրատապ ամրացման կարիք ունի։ Այդ աշխատանքների իրականացման համար, սակայն, ոչ պետ բյուջեն գումար ունի, ոչ համայնքը։ Հետ երկրաշարժյան տարիներին երբևէ քաղաքաշինական ոչ մի ծրագրում չեն գրկված, Անտարավան 26 շենքում ժամանակին 60 ընտանիք է ապրել, հիմա 10 են մնացել։ Բնակիչ Ների բողոքները տեղ չեն հասնում փոխարեն նահու դողով, այստեղ ապրողների ականջին մշտապես հասնում են վթարային շենքից թափվող քարերի ձայները, փլուզումներ այստեղ գրանցվում են գրեթե ամեն օր։ 2017 թվականի պետ բյուջեն սակայն այս տարի էլ ոչ Իսահակյան 9-ի, ոչ էլ Գյումրիում հաշվառված 88 վթարայինների բնակիչների համար միջոցներ չի նախատեսում։ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետն այս առումով ուրախացնող լուրջ ունի։ Վթարային շենքերի ամրացման ծրագիր դեռևս չկա, որովհետև դրանց համար լուրջ ֆինանսական միջոցներ են պահանջվում, գիտեք, որ մեկ շենքի վերակառուցման ամրացման համար պահանջվում է առնվազն 300-500 միլիոն դրամ գումար կախված շենքի ծավալից։ Սարսափելի վտանգավոր պայմաններում կապրենք, մենք ուղղակի հերոսաբար կապրենք։ Կումայրի պատմական կենտրոնի զարգացման ծրագրի շրջանակներում Գյումրու Ռուսթավելի փողոցում քանդման ու ապամոնտաժման աշխատանքներն էլ մարտի 21-ից են սկսվել։ Գազպրոմ Արմենիա փակբաժնետիրական ընկերության Շիրակի գազաֆիկացման ու գազամատակարարման մասնաճյուղին տրված համապատասխան թույլտվությունից հետո փողոցը փորվելու է 5.5 մետր լայնությամբ եւ 2 մետր խորությամբ։ Գյումրու գլխավոր ճարտարապետ Հենրի Գասպարյանի հավաստմամբ փողոցի վերականգնման նախագծային աշխատանքներն իրականացնում է հայ նախագիծ բաց բաժնետիրական ընկերությունը, որն արդեն տարածքում ուսումնասիրություններ կատարել ու եզրակացրել։ Գյումրու պատմական միջուկ համարվող այս հատվածի ներքին կոմունիկացիոն ցանցը կարիք ունի ամբողջական եւ խորը վերականգնման։ Այնտեղ մի քանի տեղեր փորման աշխատանքները կատարված են, որպեսզի կատարվեր ուսումնասիրություններ։ Հենց հիմա աշխատում են նաեւ Երևանից եկած մեր ընկերները գեորադարով քյարիզների տեղերն են որոշում այդ կորզիկների միջոցով, որպեսզի մենք մինչև փորելն է գիտենանք, թե ինչի մենք կարող է հանդիպել։ Հուշարձանների պահպանության օրվան ապրիլի 18-ին էլ ընդառաջ Շիրակի մարզի շուրջ 40 համայնքում իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Հայաստանում կան հաշվառված մոտ 25,000 հուշարձան, որից մեծ մասը 2400-ից ավելին բաժին է հաստում Շիրակի մարզին։ Ըստ Շիրակի մարզի գլխավոր ճարտարապետի, մարզում վերջին անգամ 2004-ին իրականացված հաշվառման համաձայն Շիրակի մարզում 2349 հուշարձան կա, 20 հուշարձան եղել է ըստ 1980 թվականին Կումայրի արգելոցի վերաբերյալ ներկայացված ցանկի։ Հուշարձանների պահպանության գործում կառավարությունը փորձում է մասնագետների ձատ ներգրավել նաև հասարակաղաքացիներին, անգամ երեխաներին։ 2012 թվականից ունենք որոշում կառավարության կողմից բանակցություն, մշակութային համագործակցության շրջանակներում ունենք համատեղ հրաման, ենք համակարգում ենք այդ աշխատանքները, օրինակ ասենք դպրոցները մասնակցում են մեր այդ մաքրման միջոցառումներին։ Միջազգային լրահոսում այս շաբաթ շատ էին ահաբեկչությունները, քննարկման գլխավոր թեման սակայն մնում էր ամնի կողմից Սիրիային հասցված հարվածը։ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքի Սանկտ Պետերբուրգի մետրոյի կայարանում տեղի ունեցավ ահաբեկչություն, պայթյունին զոհ գնաց 14 մարդ, վիրավորվեց ավելի քան 50-ը։ Պայթուցիկ սարքերի հզորությունը տրոտիլային համարժեքով մոտ 200-ից 300 գրամ է եղել, պայթյունի ալիքն այնքան ուժեղ է եղել, որ վագոնը ձևախեղվել է, կոտրվել են մետրոյի պատուհաններն, արգելափակվել դռները, ինչի հետևանքով մարդիկ չեն կարողացել դուրս գալ վագոնից, արդյունքում խոճապ է սկսվել։ Ինչպես նշում են տեղի լրատվամիջոցներ, ահաբեկչության ժամը համապատասխանում էր ճիշտ այն ժամանակահատվածին, երբ ուսումնական
հաստատություններից տուն են վերադառնում աշակերտներն ու ուսանողները։ Ավելի ուշ Ռուսաստանի Դաշնության քնչական կոմիտեն հաստատեց պայթյունն իրականացնողի ինքնությունը, վերջինս Ղրղստանի 22-ամյա քաղաքացի Ագբարջոն Ջալիլովն էր։ Կարելի է ասել, որ Սանկտ Պետերբուրգի մետրոյում գործի դրված պայթուցիկ սարքերը պատրաստվել են շատ հմտորեն։ Նրանք ոչ այնքան մեծ էին, բայց միևնույն ժամանակ հզոր, մարդկանց զգալի վնաս հասցնելու համար։ Այս ողբերգությունը նման է արևմտյան Եվրոպայում տեղի ունեցող ահաբեկչություններին, սա միջազգային խնդիր է։ Մեկ այլ ահաբեկչություն էլ տեղի ունեցավ Շվեդիայում ապրիլի 7-ին։ Բեռնատարը զիգզագացեց, պտույտներ կատարելով մխրճվեց ամբոխի մեջ, ապա բախվեց հանրախանութին, ինչից հետո այրվեց։ Վերջին տվյալների համաձայն զոհվեց 4 մարդ, տուժեց ավելի քան 15-ը, նրանցից 9-ի վիճակը գնահատվում է ծայրահեղձանը։ Ոստիկանությունը հայտնեց Ստոկհոլմում Բեռնատարի մասնակցությամբ վրաերթի գործով 1 մարդու ձերբակալության մասին։ Ձերբակալված անձի ահաբեկչական ակտ իրականացնելու վերաբերյալ մեղադրանք ներկայացվեց։ Տրատվամիջոցների տվյալների համաձայն հարցակման համար կասկածվող անձը Ուզբեկստանի քաղաքացի է, կասկածյալը ստանձնել է առևանգված Բեռնատարով անցորդներին վրաերթի ենթարկելու պատասխանատվությունը։ Կատարվածի պատասխանատվությունը, սակայն, դերևս ոչ մի խմբավորում չի ստանձնել։ Սիրիայի Իդլիբ նահանգում ապրիլի 5-ին քիմիական զենք է օգտագործվել, որի արդյունքում սպանվել է 100 մարդ, այդ թվում երեխաներ։ Այս մասին հայտարարեց Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, նրա խոսքով հարցակման պատասխանատվությունը կրում է Ասադը։ Սիրիական զորքերը, սակայն, հերքեցին քիմիական զենքի կիրառումն Իդլիբ նահանգում։ Ավելի վաղ արդեն մարդու իրավունքների սիրիական դիտորդական կենտրոնը, վկայակոչելով սիրիացի ակտիվիստներին, հայտնեց Իդլիբում տեղի ունեցած քիմիական հարցակման մասին, որի հետևանքով զոհվել է առնվազն 100 մարդ։ Բժիշկների խոսքով 300 մարդ տուժել է։ Դիտորդական կենտրոնի հաղորդագրության մեջ նշվում էր, որ քիմիական հարձակման համար պատասխանատու են սիրիական զորքերը կամ ռուսական ավիացիան։ Ապրիլի 6-ին արդեն Սիրիայում երկրորդ հզոր քիմիական հարձակումը տեղի ունեցավ, որին զոհ գնաց 3 մարդ եւս 25-ը տուժեց։ Իր Թվիտերյան էջում գերմանացի լրագրող Ջուլիան Ռյոպկեն հայտնեց, որ հարձակումը տեղի է ունեցել Ալ Լատամինա քաղաքում, որը գտնվում է ընդդիմադիր ուժերի վերահսկողության տակ։ Ասադ Պուտինի օթուժը քիմիական զենքով հարձակում է իրականացրել Ալ Լատամինա քաղաքում, գրել է Ռյոպկեն։ Մեկ այլ գրառմամբ էլ նա նշել է, որ օթուժը հարձակումները իրականացրել նաև Դարա, Հոմա եւ Իդլիբ նահանգներում։ Արդեն ապրիլի 6-ի երեկոյան գործի անցավ ԱՄՆ-ն Իդլիբում սիրիացի զինվորականների կողմից քիմիական զենքի կիրառմանն ի պատասխան Միացյալ Նահանգները թևավոր հրթիռներով հարվածեց Սիրիայի արևմտյան Հոմս նահանգում գտնվող կառավարական ուժերի ռազմաբազային։ Մահացավ 7 մարդ, 5 զինվորական եւ 2 խաղաղ բնակիչ։ Հրթիռակոծման հետևանքով ոչնչացվեց 9 ինքնաթիռ։ ԱՄՆ-ն արձակեց Տոմահավք տեսակի 59 հրթիռ հենց այն նույն ռազմաբազայի ուղությամբ, որտեղից ավելի վաղ իրականացվել էր քիմիական հարձակումը։ ԱՄՆ-ի քայլը մեծ արձագանք գտավ, բազմաթիվ երկրներ արձագանքեցին միջադեպին, մի մասը քննադատելով, մյուսներն էլ ողջունելով այդ քայլը։ Ռուսաստանն ու Իրանը խստորեն դատապարտեցին հարցակում, այն որակելով վտանգավոր եւ ապակառուցողական։ Ավիահարվածին դրական արձագանք տվեցին Մեծ Բրիտանիան, Ավստրալիան, Թուրքիան, Իսրայելը, Ֆրանսիան, Սաուդյան Արաբիան, Լեհաստանն ու Ինդոնեզիան։ Բերլինն ու Փարիզն էլ Սիրիայում ծավալված իրադարձությունների պատասխանատու համարեցին Սիրիայի Արաբական Հանրապետության նախագահ Բաշար Ասադին։ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադն իր հերթին անպատասխանատու եւ անխոհեմ քայլ անվանեց Սիրիայի կենտրոնական հատվածում գտնվող ավիաբազայի ուղությամբ թևավոր հրթիռներով հարվածներ հասցնելու ԱՄՆ-ի որոշումը։ Ասադի խոսքերով դա արտացոլում է նրանց անհերատեսությունը, ինչպես նաև քաղաքական եւ ռազմական կուրությունը։ Թուրքիայի անդիմադիր ժողովրդադեմոկրատական կուսակցության անդամ խորհրդարանի հայազգի պատգամավոր Կարո Փայլյանն էլ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ հանրակրկին ընդառաջ նախընտրական քարոզչության շրջանակում ելույթ ունենալով Անտալիայում կոչ է արել ժողովրդին դեմքը վարկել կառավարման նախագահական համակարգին եւ թույլ չտալ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի լիազորությունների ընդլայնումը։ Ըստ Փայլյանի, սահմանադրական փոփոխությունները պետք է մերժվեն ձայների ոչ թե 50-51%-ով, այլ առնվազն 60%-ով։ Նշենք, որ սահմանադրական փոփոխությունների հարցով հանրակրկվեն կանցկացվի ապրիլի 16-ին։ Բեռնաթափման ծրագրի արդյունավետությունը, World Vision-ի բարեգործական նախաձեռնությունն ու ասմունքի փառատոնները թողարկման այս հատվածում։ Մարտի 8-ին տոնը շնորհավորել եւ կանանց իրենց մոտ են հրավիրել Գյումրու ծննդատունն ու մոր եւ մանկան ավստրիական հիվանդանոցը։ Հայտարարված բաց դռների շրջանակներում Շիրակի մարզի կանանց եւ աղջիկներին տրվել է անվճար խորհրդատվություն, բուրզննում, անհրաժեշտության դեպքում նաեւ բժշկական միջամտություն ստանալու հնարավորություն։ Երկու հաստատություններն էլ որոշակիորեն արդեն ամփոփել են արդյունքները համադրել տվյալներն ու եկել գրեթե նույն եզրահանգման։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ 2017-ին առողջական լուրջ խնդիրներով կանայք չեն հայտնաբերվել։ Եվ անդառաջ գնալով այդ բարձրաստիճան խնդրանքներին, մենք հայտարարեցինք մի ամսյակ, որի ընթացքում զնվեց, նայվեց եւ համապատասխան նախորդատվություն, ինչպես նաեւ բուժման կարիք ունեցող հիվանդների քանակ եւս ավելացավ։ Ակցիայի իմաստը նաեւ որ մեզ
հորդորում ենք դիմել Շիրակի մարզի կանանց եւ իրենց տալիս ենք հնարավորություն մեր մոտ անվճար խորհրդատվության իսկ գործիկային հետազոտությունների եւ իրադությունների համար կիրարկում ենք բավականին զեղչեր։ Իսկ ապրիլի 7-ին Սուրբ Մայրամ Աստվածածնի ավետման տոնին օրհնություն են ստացել բոլոր մայրերն ու մայրության բերկրանքին սպասող կանայք։ Բոլոր եկեղեցիներում մատուցվել է Սուրբ Պատարագ։ Մարիամի մայրանալով մարդկանց համար մայրության խորհուրդը նորովի է բացահայտվել եւ այսօր էլ այն դիտվում է որպես աստվածային հրաշք։ Սա մեր եկեղեցու ամենակարևորագույն տոներից է։ Ավետյաս տոնն է, որով հիմք է դրում մարդկային կարելի ասել փրկագործությանը։ Ավետման տոնի օրը Հովհաննես Շիրազի տուն թանգարանում սեր գարուն մայրություն խորագրով էլ տրվել է Գյումրիում գարնանային փառատոնների մեկնարկը, նպատակ ունենալով ստեղծել մանկապատանեկան ասմունքի թատրոն։ Գյումրու քաղաքապետարանն անցկացրել է ասմունքի փառատոնի առաջին ընտրական փուլը։ Գյումրու հանրակրթական դպրոցներից ընտրված լավագույն աշակերտների օգնությամբ անցկացված ասմունքի փառատոնի վերջին փուլը հաղթահարելուց հետո պոեզիայի ժանրում իրենց լավագույնս դրսևորածները կհանդիսանան ասմունքի թատրոնի ապագա կորիզը։ Մայիս ամսին նույն կերպ կհիմնվեն նաև երգի և պարի թատրոն ները, որոնց կնախորդեն նախ երգի, ապա նաև պարի փառատոնները։ Ասմունքի փառատոնի հաղթողները կպարգևատրվեն մայիսին թանգարանային գիշերմիջոցառումների ընթացքում։ Մի նախաձեռնություն է, որը արվելու է հայտնագործելու համար նոր տաղանդներ։ Ամնի խաղաղության կորպուսի նախաձեռնությամբ էլ անգլերեն լեզվով ասմունքի մրցույթ անցկացվեց Գյումրու թիվ 26 դպրոցում։ Հայաստանի 2, Շիրակի և Արմավիրի մարզերից, նաև մայրաքաղաք Երևանից 7-ից 12-րդ դասարանի շուրջ 70 աշակերտ մասնակցեցին մրցույթի առաջին փուլին։ Մասնակիցներն առաջին փուլը հաղթահարելուց հետո կներկայանան հանրապետական ապամիջազգային փուլին։ Գյումրիում մրցույթը երկրորդ անգամն է անցկացվում։ 20-որ ճանապարհը երեխաների համար ավելի ներգրավելու անգլերենի մեջ և անգլերենը ավելի հասուն դարձնելու իրենց մեկ ուրիշ ճանապարհով։ Իսկ Սուրբարության տոնին ընդառաջ World Vision գազմակերպությունը երազանքի ճամբար բարեգործական նախաձեռնության մեկնարկն է տվել։ Անցորդներին կամավորներն առաջարկում էին Ռիշկովիչ Էմանփողոցում տեղադրված զատկական ծառի ճյուղերին երեխաների ձեռքով պատրաստված խորհրդանշական հավքիթներ կախել, ցանկության դեպքում նաև նվիրատվություն կատարել 1500-ից 6000 դրամի չափով, ինչը 150 երեխայի հնարավորություն կտա մեկ շաբաթով մեկնել ամառային ճամբար։ 18 տարում ավելի քան 40,000 երեխա է մասնակցել World Vision-ի նախաձեռնած ճամբարներին։ Գազմակերպիչները վստահ են, բարեգործական այս ակցիան կօգնի առավել մեծ թվով երեխաների ներգրավել երազանքի ճամբար։ Ակցիան իրականացվելու է մինչև ապրիլի 16-ը։ Մեր ճամբարները միշտ կազմակերպել ենք մեր միջազգային ֆոնդերով, միջազգային անհատ հովանավորների եւ դոնոր կազմակերպությունների ֆոնդերով։ Այս տարի որոշեցինք ճամբար կազմակերպել ու հնարավորություն տալ մեր հայաստանի քաղաքացիներին եւ հայկական սոցիալապես պատասխանատու բիզնեսներին։ Իսկ 12-րդ դասարանի ուսումնական գործընթացն այս ուսումնական տարում այլ կերպ պետք է կազմակերպվեր։ Կրթության և գիտության նախարարի շրջաբերականի համաձայն 12-րդ դասարանի աշակերտը երկրորդ կիսամյակում պետք է իր նախընտրած առարկայի կամ դրանցից մի քանիսի մասին տեղեկացներ տնօրինությանն ու հիմնականում հաճախեր միայն այդ պարապմունքներին կազմված անհատական դասացուցակի համաձայն։ Այնինչ շատ դպրոցներում առանց տարբերակման աշակերտները բոլոր առարկաներին մասնակցում են։ Բեռնաթափման ծրագիրն արդյունավետ էր, թե ոչ, կհստակեցվի ավարտական միասնական քննությունների արդյունքների ամփոփման ժամանակ։ Դրանք հանրապետության բոլոր դպրոցներում կմեկնարկեն հունիսի 1-ին։ Ծրագիրը իրեն արտարացրեց այնքանով, որ երեխաները այս ընթացքում, այսինքն երկրորդ կիսամյակի ընթացքում ուսումնասիրում են այն առարկաները, որոնք պիտի իրենք հանձնեն pedagogական, ավարտական կամ միասնական քննություն և ստանան միջնակարգ կրթության աթեստատ։ Շաբաթը հարուստ էր նաև ցուցահանդեսներով, դրամատիկականի բեմում էլ հանդես եկավ Պարի պետական անսամբլը։ Հայաստանի մշակույթի նախարարության մշակութային կանգառ ծրագրի շրջանակում Գյումրու Վարդանաճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում Հայաստանի Պարի պետական անսամբլն իր համերգային մասը սկսեց ապրիլյան պատերազմում հերոսաբար զոհված հայկ հաջորդիների հիշատակին նվիրված կատարմամբ։ Գյումրու դրամատիկականի բեմում Հայաստանի վաստակավոր կոլեկտիվն այս տարվա ընթացքում երկրորդ անգամ է հանդես գալիս։ Մշակութային երկրորդ կանգառն ըստ Պարի պետականի գլխավոր բալետմայստեր Ասատուր Կարապետյանի հարուստ է պարային նոր համարներով։ Անսամբլը փորձում է հնարավորինս արագ թարմացնել համերգային ծրագրերը։ Հաջորդ տարին Պարի պետական անսամբլի համար հոբելյանական է։ 60-ամյա վաստակավոր կոլեկտիվում արդեն մի քանի սերունդ է քայլել պարարվեստի ճանապարով։ Կոլեկտիվը փոփոխությունների է ենթարկվել։ 60 տարվա մեջ սերունդներ են փոխվում, սերունդներ են երիտասարդությունը գալիս է, մեծերը, ովքեր արդեն որի վիճակի չեն, արդեն աշխատելու դուրս են գալիս։
Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ Գյումրիում մեկնարկել է Երկող Հայաստան մանկապատանեկան երգչախմբերի 9-րդ հանրապետական մրցույթ փառատոնի մարզային փուլը։ Այս տարի, ինչպես փաստել են փառատոնի կազմակերպիչները, էականորեն կրճատվել է մասնակցության հայտերի թիվը։ Սա պայմանավորվում է հայտատուներին ներկայացվող նոր պահանջներով։ Շիրակի մարզային փուլին մասնակցել են Գյումրու արվեստի դպրոցի, Թիֆին երաժշտական դպրոցի, Հայոց Թատրոն, Արտիկի երաժշտական դպրոցի և Ախուրյանի Ֆերմատա արվեստի դպրոցի երգչախմբերը, շուրջ 70 մանկապատանեկան երգչախումբ։ Երկու տարիքային խումբ է ընդգրկված եղել 7-11 և 12-16։ Շիրակն այս տարի ներկայացել է 6 երգչախմբով։ Փառատոնի գալա համերգը կայանալու է Երևանում Արամ Խաչատրյան համերգասրահում մայիսի 6-ին։ Շատ տարբեր են և իրենց պատրաստականությամբ և ցուցաբերած որակներով։ Բազմաժանր ստեղծագործություններ, արվեստի անկրկնելի գործեր, զարդարվեստի եզակի նմուշներ, որոնց հեղինակները գյումրեցի երկվորյակ եղբայրներ են։ Մամիկոն և Աշոտ Միքայելյանները, Ջևոները շուրջ 4000 էսքիզի հեղինակներ են։ Արվեստի նկատմամբ հետաքրքրությունը 29-ամյա երկվորյակ եղբայրներին գեներով է փոխանցվել։ Հիմա էլ Մամիկոնի երկամյա դուստրը Նարեն է փորձում նկարել։ Եղբայրները բավական ինքնատիպ այդ զարդերը պատրաստելիս օգտագործում են լատուն, արծաթ և պղին, ստեղծում են գրեթե քանդակային նկարչական գործեր, հատկապես անհատական պատվերներ դեպքում։ Ջևոները բազում նպատակներ ունեն, անկախ արկածարությունների ձգտում են մնալ հարազատ քաղաքում և ստեղծագործել հարազատ միջավայրում։ Մենք սիրում ենք դնել նպատակ, հասնել այդ նպատակին, ու փոքր նպատակների մեջ փոքր նպատակներով հավաքում է արդեն մեծ նպատակները, հա՞ մեր։ Կուզենամ մեր որ կենցաղի մասին չմտածեմ։ Ուզում եմ ազատ ստեղծագործել։ Փոքրիկ այս ցուցահանդեսի հեղինակները Ամասիայի և Բանդիվանի 10 երիտասարդներ էին, ովքեր քանդակագործություն են սովորել Հույսի Արահետ, Հույսի Հովիտ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ և Հայկական Կարիտասի հետ համագործակցությամբ։ Նպատակն է նպաստել սահմանամերձ գյուղերում մշակութային կյանքի ակտիվացման ու երիտասարդների զբաղվածության խնդրի լուծմանը։ Հայրենանվեր աշխատանք է, և մենք դաստիարակում ենք մեր երիտասարդներին, մեր ուսանողներին, սովորեցնում ենք, մասնագիտություն ենք տալիս։ Շիրակի պետական համալսարանն էլ, կարևորելով շնորհալի երիտասարդ արվեստագետների ներուժը և նրանց խթանման անհրաժեշտությունը, ապրիլի 7-ին կազմակերպել էր երիտասարդ ստեղծագործողների բաց ցուցահանդես հույզեր և հույսեր խորագրով։ Կազմակերպիչների խոսքերով իրենց նպատակն է մարզում ձևավորել մշակութային այնպիսի հարթակ, որ ցանկացած երիտասարդ արվեստագետ կունենա ինքնադրսևորվելու հնարավորություն։ Ցուցահանդեսը ուներ հանրապետական բնույթ, մենք ունենք մասնագետներ Հայաստանի տարբեր քաղաքներից, շրջաններից։ Գյումրու Լորդ Բայրոնի անվան թիվ 20 դպրոցում էլ իր անհատական ցուցահանդեսով է ներկայացել Արման Մաթևոսյանը։ Գեղանկարիչ Նիշկյանքում շուրջ 30 ցուցահանդեսի է մասնակցել, անհատական ցուցահանդեսով սակայն երկրորդ անգամ է հանդես գալիս։ Մտքերի հորձանուտ խորագիրը կրող ցուցահանդեսին հեղինակը հանդես է եկել 20 աշխատանքով։ Հեղինակի աշխատանքները ներկայացնում էին մայր բնությունն ու այնտեղ ապրող մարդկանց։ Այս ցուցահանդեսը 7 տարի հետո պետք է կայանար, այսինքն նախագիծը այնպես էի կազմել, որ 7 տարի հետո նոր լինի, բայց չհամբերեցի ինչպես որ գիշեր ու ցերեկ աշխատելու շնորհիվ կարողացանք 7 ամսում կտավը ստեղծել, վերջացնել։ Այսքանն էինք առանձնացրել այս շաբաթ ունեցած կարևոր իրադարձություններից։ Հաջողություն և ամենայն բարիք ձեզ։